Ամենայն հայոց հայրապետը չի երկել, որ եկեղեցին բարդ հարաբերություններ ունի գործող իշխանության հետ։ Նա հայտարարել է, որ պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության ներկայացուցիչների հետ հանդիպումները եղել են արարողակարգային, այսինքն սոսկ պետական միջոցառումների ժամանակ։ Այո, իշխանությունների հետ առկա են որոշ տարակարծություններ։ Մայրաթորը զանազան առիթներով անդրադարձ ունեցել է այդ խնդիրներին։ Տեղին չենք համարում հիշյալ հարաբերությունները հաշտ կամ հակառակ որակելը։ Վեհապար Հայրապետը խոսել է նաև Մայրաթորում կազմակերպված Հայաստանի և Արցախի նախագահների մասնակցությամբ հանդիպումներին։ Նա ասել է, որ հանդիպումներ կազմակերպել են հաշվի առնելով երկրում ստեղծված ծանր վիճակը։ Հիմա այդ հարթակն այլևս գոյություն չունի, բայց Մայրաթորը շարունակում է շփումները նախագահների հետ։ Նախագահները սիրով արձագանքեցին մեր հրավերին, ունեցանք առանձնազրույցներ նախագահների հետ, կազմակերպվեց նաև ընդհանուր հանդիպումը։ Արձանագրված մոտեցումների տարբերությունների և քաղաքական կյանքի հետագա ընթացքների պատճառով նոր հանդիպում հնարավոր չեղավ նախաձեռնել։ Նորին սրբությունն առադարձել են նաև այն խնդրին, որ հայ հոգևորականներն իրենց կարծիքը հայտնում են այսօրվա տարբեր իրողությունների մասին։ Ծայրագույն պատրիարքը համարում է, որ յուրաքանչյուր հոգևորական կարող է ազատորեն խոսել հասարակության ուզող խնդիրների մասին, միշտ հիմնվելով հոգևոր եկեղեցական հիմնարար սկզբունքների ու ըմբռնումների վրա։ Ամենայն հայոց հայրապետը վստահեցրել է, որ այդ առումով եկեղեցականների առջև որևէ արգելք դրված չէ։ Զորափարյան, ժամը լրատվական։